Մոտենում է ամանորը, եւ ես կփորձեմ պատրաստել նրբաբլիթներ։ Դրա համար մեզ հարկավոր է 2 ձու, կես թեյի գդալ աղ եւ 1 թեյի գդալ շաքարավազ։ Ավելացնում ենք 700 մլ կաթ։ Ավելացնում ենք 450 գրամ ալյուր։ Ավելացնում ենք 2 ճաշի գդալ ձեթ։ Ավելացնում ենք 250 մլ ջուր։ Ստացվեց շատ նուրբ խմոր։ Նայեք, ինչ նուրբ նրբաբլիթներ են ստացվում։ Այս նրբաբլիթները կարող եք պատրաստել տարբեր միջուկներով։